Մեր եթերը շարունակվում է։ Բագրատ Սրբազյանը պետք է հստակ երաշխիքներ տա, որ իր առաջնորդած շարժման միջոցով չի կարող նախկին ռեժիմների վերադարձի որևէ փորձ լինել։ Հայտարարել է այսօր լրագրողներին հատուկ հանձնարարություններով նախկին դեսպան Էդմոն Մարուկյանը։ Նրա խոսքով նա ոչ թե դա պետք է հստակ արձանագրի, այլ պետք է ցույց տա։ Միջազգային չափանիշ կա, չէ՞ որ ասում է, դատավորը պետք է լինի անկախ, նա նաև պետք է երևա անկախ։ Նույն բանը ես ասել եմ Սրբազանին, եթե մեր խորհուրդները, մեր մոտեցումները հաշվի առնվեն, շարժումը կունենա ավելի մեծ աջակցություն ժողովրդի կողմից, եթե ոչ, ապա կապրենք, կտեսնենք, ասում է Էդմոն Մարուկյանը։ Ինչ մոտ միանգամից հարց է առաջանում, ինչպես պետք է այդ շարժումը շարունակի գոյատևել, եթե նրա ետևում կանգնած այդ նույն նախկին ռեժիմների ներկայացուցիչները և առաջնորդները չեն ունենալու ակնկալիք վերադառնալու ակնկալիք չեն ունենա։ Սա հռետորական հարցադրում է։ Այսինքն, այս առաջարկը, որը անում է մեր հարգարժան նախկին դեսպանը, իր մեջ չունի քաղաքական ռացիոնալություն, ռացիոնալիզմ չկա։ Ինքն ինչ է ստացվում, եթե այդ մարդիկ, ովքեր որ այդ շարժումը ի սկզբանե ձևավորել են և սկսել են, հրաժարվում են ակնկալիքներից լինել իշխանություն, իրենց քարը այս ամենում, իրենց լեզբով ասեմ, որն է։ Ես բազմաթիվ հարցեր ունեմ կապված այդ շարժման հետ և անընդհատ այդ հարցերը, պարբերաբար այդ հարցերը հնչեցնում եմ։ Օրինակ, ես չեմ հասկանում այդ շարժման նպատակը։ Իշխանափոխությունը հասկացանք, այդ բոլորի նպատակը եղել է 96 թվականից ընդդիմությունը 7-2 ունի և 7-2 նույն բանի մասին է իշխանափոխության։ Լավ, ժողովուրդը լսելով իշխանափոխության մասին ընկալում է, որ հա, ընդդիմությունը իշխանափոխություն է ուզում, հիմա արդեն Սրբազան շարժումն է ուզում իշխանափոխություն, լավ, հետո, այդ իշխանափոխությունից հետո ինչ ենք մենք ակնկալում, այդ հասարակությունը ինչ է ուզում, եթե Նիկոլ Փաշինյանի տեղը հայտնվի X դերակատարը, թող նույնիսկ չլինի Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը, լավ, Լևոն Քոչարյանը հայտնվի, ինչ է փոխվելու ժողովրդի կյանքում, արդյոք մեր երկրի սահմանները կլինեն ավելի ապահով, արդյոք անվտանգություն մակարդակը կբարձրանա։ Եվ ինչ ճանապարհով է այդ ամենը տեղի ունենալու։ Այսօր ես հարցազրույց էի տալիս, լրագրող ինձ հարց է տալիս, ասում է, լավ, իրենք ասում են, մենք ճանապարհ ունենք, արտաքին քաղաքական տեսլական ունենք, ասում եմ, կներկայացնեք այդ տեսլականը։ Սկսեց պատասխանել, ասեց, դե իրենք ասում են Ռուսաստանի հետ, ասեցի հերիքա, մի շարունակեք, բավական է։ Երբ որ հղում է արվում Ռուսաստանի վրա, օրինակ մեր նախկին դիվանագետները ավելի դիվանագիտորեն մոտեցան այդ հարցին, ասեցին, մեր ռազմավարական դաշնակիցը, Ռուսաստանի անունը չեն տալիս, որ ժողովրդի ականջը չծակի, հա՞, մեր նախկին ռազմավարական դաշնակիցը, մեր ռազմավարական դաշնակիցը, ով ինչպես կուզի, ես օրինակ նախկին եմ համարում, հերթական նախկիններն են իրականում, մեր նախկինները կներեք տավտալոգիայի համար, ուզում են խնդիրները լուծել մեր նախկին ռազմավարական դաշնակցի միջոցով, սա ապրիորի մոտեցում է, որը ի սկզբանե մատնված է կործանման, սա չի կարող դառնալ իրականություն, չի կարող դառնալ իրականություն, որովհետև այդ ամենին դեմ է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը և քաղաքացին, քաղաքացին է դեմ։ Կողմ են մարդիկ, ովքեր ուզում են, որպեսզի Հայաստանը վերադառնա այն իրենց համար երանելի ժամանակներին, Սասանյան Պարսկաստանի, երբ որ Հայաստանը ընդամենը մարսպանություն էր, և իրենք էլ մարսպան էին, Հայաստանը չուներ այդ ժամանակ անկախություն, դա բոլորս գիտենք, պատմությունից գիտենք, բայց ուներ հայկական մարսպան, հայ մարսպան, ուներ նախարարներ, ուներ որոշակի ինքնիշխանության դրսևորումներ, ենթարկվելով ամեն ինչ
հիմնականում ենթարկվելով Տիզբոնին, Տիզբոնից եկող հրամաններին։ Մենք տեսանք ինչ տեղի ունեցավ, երբ որ Հայաստանը ապստամբեց։ Տեղ ունեցավ ավարայրի ճակատամարտ։ Ինչևէ, արդյոք 21-րդ դարում ինձ համար հարցը այսպես է ձևակերպվում. Հայ ժողովուրդը, հայ հասարակությունը պատրաստ է ապրել մարսպանությունում, պատրաստ է տեսնել Հայաստանը ռուսական գուբերնիայի կարգավիճակում։ Եթե մենք դրա պատրաստ ենք, ես կարծում եմ, բոլորս պետք է դուրս գանք եւ ամեն ինչ անենք, որպեսզի շարժումը, սրբազան շարժումը հասնի հաջողության։ Եթե պատրաստ չենք, եթե ուզում ենք ապրել անկախ երկրում, որը ձգտում է եւ փորձում է իր 30 տարվա ընթացքում խարխլված եւ վաճառված ինքնիշխանությունը վերականգնել, ընդամենը փորձում ենք դա անել, ուրեմն չպիտի դուրս գանք։ Պետք է փորձենք ստիպել գործող իշխանությանը գնալ այդ ճանապարով։ Կամ սպասել 26 թվականի խորհրդարանական ընտրություններին եւ քվեարկել որևէ այլ ուժի օգտին։ Եթե չենք ընդունում այս իշխանությունը, դրա համար կա սահմանադրական ճանապար։ Իր բոլոր թերություններով մեկտեղ գործող իշխանությունը ունի մեկ պլյուս։ Որն է այդ պլյուսը, բոլորս գիտենք։ Մենք սկսել ենք նորից ընտրել, ոչ թե գնալ ընտրությունների 5 կամ 10,000 դրամով, այլ ընտրել, գնալ ընտրությունների, գցել քվեատուփի մեջ քվեաթերթիկը եւ ընտրել։ Մենք վերադարձրել ենք մեզ մեր իրավունքը եւ դա արել ենք մենք դուրս գալով 18 թվականին փողոց։ Եվ գործող իշխանությունը գոնե այս պահին այդ մեր իրավունքը պահում եւ պահպանում է եւ իրացնում է։ Եթե մեզ համար սա կարեւոր է, եթե մեզ համար կարեւոր է ունենալ լավ, վատ, բայց իշխանություն, որը ձևավորվելու է լեգիտիմ ճանապարով, այլ ընտրանք մենք չունենք։ Մեր այլ ընտրանքը այսօրվա դրությամբ սա է. Փորձել ստիպել այս իշխանությանը աշխատել մեր երկրի համար, մեր ինքնիշխանության համար, պահել այդ ինքնիշխանությունը եւ փորձել զարգացնել այդ իշխանությունը, վերադարձնել վաճառված ինքնիշխանությունը, իսկ ես այսօր տեսնում եմ այդ գործընթացը շատ դանդաղ, բայց այն գնում է։ Նախ սկսել են սեփական սխալներ ուղղել, ռուսներին հերացնում են հայ-ադրբեջանական սահմանից, ռուսներին հերացնում են Զվարթնոցից, որտեղ նրանք հայտնվել են նախկինների երանելի ժամանակներում։ Եվ ես կարող եմ շարունակել այս ցուցակը, բայց հիմա չեմ անի դա։ Կապրենք, կտեսնենք։ Եթե ուզում ենք դա, ուրեմն պետք է փորձենք ճնշում գործադրել իշխանության վրա եւ հասնենք այդ նպատակներին։ Եթե չենք ուզում, եթե 21-րդ դարում ուզում ենք դառնալ հերթական անգամ մարսպանություն եւ տեսնել նոր մարսպան, դեմ պետք է դուրս գանք փողոց։ Վերադառնալով պարոն Մարուկյանի հայտարարությանը, եթե հենց պարոն Մարուկյանն էր ժամանակին ամենա այսպես կարկարուն ջատակովներից մեկը, ով ըստ պնդում էր, որ Ռուսաստանի ռազմական ներկայությունը պետք է լինի ամբողջ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով, եւ նույնիսկ պահանջում էր, որ Սյունիքում լինի հիմնվի երկրորդ ռուսական ռազմաբազան։ Մենք տեսանք դրանից հետո ինչ տեղի ունեցավ Արցախում։ Լավ, եկեք դրան չանրադառնանք։ Չի կարող գլխավոր գողը, հա, վերացնել գողությունը։ Պատկերավոր եմ ասում։ Չի կարող գլխավոր կոռուպցիոները վերացնել կոռուպցիան։ Չի կարող գլխավոր մարդասպանը վերացնել մարդասպանությունը որպես երևույթ երկրում։ Նույնը այստեղ է։ Այս շարժումից զատելով հերանակարը նախկին ռեժիմների վերադարձի որևէ փորձ, զատելով այդ հերանակարը, շարժումը միանգամից կվերացվի, ինքնալուծարում տեղի կունենա, որովհետև ակնհայտ է, որ այդ շարժումը ֆինանսավորվում է եւ սնվում է նախկինների կողմից։ Կարծում եմ, դա ակնհայտ է։ Ինչ նպատակով վերադարձի, նպատակով եւ ակնկալիքով։ Այնպես որ այս մոտեցումը, կարծում եմ, այնքան էլ մոտ չէ մեր
քաղաքական տխուր իրողություններին, ներքաղաքական տխուր իրողություններին եւ իր մեջ քաղաքական ռացիոնալության տարեր չի պարունակում, դա ըստ իս, ես կարող եմ սխալվել։ Ընդհանուր իրավիճակը ես նկարագրեցի, ընտրությունը յուրաքանչյուրինս է, մեր հայ հասարակությունը, մենք բոլորս պետք է արդեն այսօր կատարենք ընտրություն եւ պատրաստ ենք պատասխան տալ ամենակարևորը այդ ընտրության համար։ Ընտրությունը մենք ունենք, այդ հնարավորությունը մեր գործող եւ ինչ որ առումով նախկին իշխանությունները մեզ տվել են։ Մենք պետք է կատարենք ընտրություն եւ վաղը ոչ մեկի վրա այդ պատասխանատվությունը չփորձենք գցել։ Ընտրությունը մերն է, պատասխանատվությունը մերն է։ Եվ ըստ այն ապագան, որը մենք կձևավորենք մեր երկրում, պետք է ձևավորվի նաև եւ ձևավորվելու է միայն եւ միայն մեր ձեռքով։ Թերևս այսքանը։ Մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։